Nistalain, Hamovjur, Patmakanah Puritz. Pama Mikanyan, Yerkakava Monitoringi Gatsov Namazakutsov Nishelen, vor Hayastan, Tutsune Yujotsov, Paterazmits Heto, Arachatsas Kavakakan Shikhan Jamis, Tursa Yerke, Cine este rea, vor Tutsune Ramsele, Tsadeh, Peverat Զրոյական ճիշտ ասած եւ իմ համար խիստ զարմանալի էր այդ հայտարարությունը, որովհետեւ եթե նախորդ անգամ երբ որ նախարարների կոմիտեի համազեկուցողները հարկ չէին համարել ժողովրդավարության մասին զեկույցի պատրաստման ընթացքում հանդիպել ընդդիմադիր եւ ոչ մի քաղաքական գործիչ, այդ ոչ խորհրդարանական, ոչ արտախորհրդարանական. Apoi, այս պարագայում, նախ ես ինքս եմ մի շարք խնդիրներ բարձրացրել եւ նաեւ տեղյակ եմ մյուս հանդիպումների ընթացքում մյուս ընդդիմադիր իմ գործընկերների կողմից բարձրացրած խնդիրների մասին, ուստի փաստել, որ Հայաստանում քաղաքական ճգնաժամը ավարտվել է, փաստել, որ զսպումների եւ համակշռումների մեխանիզմները, ակակշռումների մեխանիզմները համանրական աշխատում են մի երկրում, որտեղ ամբողջ իշխանությունը կենտրոնացված է մեկ կապիտուլանտի ձեռքում, իմ համար առնվազն անհասկանալի է։ Հասկանում եք, եթե նշված հայտարարության մեջ որպես փոքր խնդիր է բարձրաձայնվում վիրավորանքի հետ կապված այդ օրենսդրական փոփոխությունը, որը ԶԼՄ-ներին սահմանապակում եւ քաղաքացիներին անհատներին սահմանապակումներ է մտցնում, որպես փոքր փոփոխություն է ներկայացված, այն էլ պատերազմից հետո ատելության խոսքի եւ դեզինֆորմացիայի ապատեղեկատվության տարածման համատեքստում, որը որևէ աղերս չունի, խոսքը գնում է իշխանական պաշտոնյաների իրենց պաշտպանելու օրինագծի մասին եւ ժողովրդին որպես ցիտեմ իրենց քաղաքական առաջնորդին տուգանքի մատերիալ դիտարկելու եւ դրամական տուգանքներով խեղդելու այլակարծությունը, ինչ որ ցենզուրայի տարբերակներ սահմանելու, ընդ որում ես ճիշտ տեղյակ չեմ որևէ դեպք, որ ընդդիմադիր գործ չի պարագայում աշխատի այդ օրենքը, այսինքն երբ որ իրենց ֆեյքերը, իրենց կոմունակիցները փորձում են վիրավորել ընդդիմադիր գործիչներին, դա նորմալ է, բայց իրենց նկատմամբ նույն վարկյանին պետք է քրեական հետապնդում դրա դեպքում կապված սկսվի եւ առնվազն անհասկանալի է, ինչ տրամաբանությամբ են փորձում դա ներկայացնել ապատերեկատվության տրամաբանության մեջ։ Նշեմ նաեւ, որ այդտեղ որպես խնդիր նշված է հասարակության շրջանում դատական իշխանությունների նկատմամբ պակաս վստահությունը, բայց բարձրացնված չի, որ փաստացի ահռելի հետքայլ է տեղի ունեցել ռեֆորմների, դատական համակարգի ռեֆորմների տրամաբանության մեջ, ես խոսում եմ համակարգչային դատավորների համակագրման համակարգչային համակարգի կասեցման եւ ձեռքով մակագրման անցնելուն, եւ թող ԲԴԽ-ն չփորձի ներկայացնել, թե իբր դա ներկայացվում է այբենական կարգով, որովհետեւ մի ամիս առաջ ազգային ժողովի լիագումարնիստի ժամանակ ես բարձրաձայնել էի հստակ դեպք, երբ որ քաղաքական գործի հետ կապված մակագրումը իրականացվում է այբենական կարգի խախտմամբ, հիմա կամ ԲԴԽ-ում ուրիշ այբուբենը, կամ էլ իրապես իրենք փորձում են քաղաքական հետապնդումը մակագրել իրենց կողմից սիրելի պատգամավորների։ Նշեմ նաև, որ այդ հայտարարության մեջ որևէ բառ անգամ ասված չի ոչ ազգային ժողովում լրագրողների աշխատանքի սահմանափակումների հետ կապված, ոչ փաստացի այս պահին կալանավորված երկու պատգամավորների մասին, ոչ մի տառ ասված չի նրա մասին, որ անդիմադիր պատգամավորների փաստացի մեծ մասը ելքից դուրս գալու իրավունք չունեն եւ յուրաքանչյուր անգամ գործուղման մեկնելիս մենք բարձավորենք մեր քննիչներին կամ դատավորներին դիմել թույլտվության համար։ Ազգային ժողովի պատգամավորը իր պատգամավորական գործունեությունը ծավալելու համար դիմում է քննիչին եւ դատավորին, ու իրենք են արդեն որոշում, իրավունք ունի է պատգամավորը դա անել, թե ոչ։ Խոսքը գնում է բազմաթիվ դեպքերի մասին, օրինակ Արմեն Գևորգյանի այդ թույլատվությունը չեն տալիս որոշներին, տալիս են եւ այսպես շարունակ։ Իմ համար անհասկանալի է նաև որակումը, թե քաղաքական ճգնաժամը արդեն իսկանցալուծված է, որովհետև այն ինչ տեղի ունենում ազգային ժողովում, այն կամայականությունները, որոնք իրականացնում են ազգային ժողովի նախագահը, աթոռը զբաղեցնող անձը եւ
այդ պահին նախագահողները կապված ընդդիմադիր պատգամավորներին ուժով դահլիճից դուրս բերելու հետ կապված, սրանցից ոչ մեկը արտացոլված չի այս հայտարարության մեջ։ Տեսնենք, թե ինչպիսին կլինի զեկույցը, եթե այն լինի, որովհետև այս առաքելությունը պարտադրական մանդատ չունի զեկույց գրելու, զեկույց կարող է կազմվել, կարող է չկազմվել, բայց եթե զեկույցը լինելու է այս հայտարարության ոչի մեջ, ապա այն բացարձակ ոչ մի աղերս չի ունենալու Հայաստանում ժողովրդավարացման գործընթացի գնահատականների հետ։ Պան Մահաջանյան, եթե կարելի է նաև մի քանի այլ հարցեր տանք, 3 նոյեմբերին Նիկոլ Փաշինյանը գրեթե ժամը 7-ին միայնակ բոլորի աչքից թաքուն այնպես էր այցելել Եղավելուր, հարգանքի դուրքեր մատուցել զոհերի հիշատակին։ Պան Մահաջանյան, դուք հիշում եք որևէ դեպք, որ երկրի ղեկավարը հենց այդ ժամին գնա Եռաբլուր առանձնացված միջոցների բոլորի աչքի ձևու և առհասարակ դուք այս ամենը ինչպես կմեկնաբանեք։ Էլի խղճ հարցեր չեն լինելու, անցնեմ հաջորդին։ Օքեյ։ Հայաստանում շատ վաղուց արդեն ես չեմ զարմանում ոչ մի բանի վրա։ Սովորաբար պետական առողակարգով առավոտյան են այցելում պաշտոնյաները։ Բայց 7-ին ժամը։ Բայց ոչ առողջության այդ ժամին էլի։ Գիտեք, անցած տարի, չէ, այս տարի, երբ որ հունվարի 28-ին կապիտուլյանտը ուժով զինվորների, զոհվածների հարազատներին, մեր ազատամարտիկներին, որոր 3 պատերազմների ազատամարտիկներին ուժով հրելով մուտք գործեց Եռաբլուր, այդ պահից սկսած ես արդեն ոչինչից չեմ զարմանում։ Մարդը, որ մեր ազգային ամոթի և ազգային սկի վայրը վերածում է քաղաքական դիվիդենդներ շահելու տեղի, մարդով վախենում է որդեգորույս մայրերից, ու ճիշտ է անում։ Զարմանալ իր որևէ գործողության վրա քիչ իմ համար անհասկանալի է։ Ինքը իրավունք չունի ոտք դրել Եռաբլուր, ոչ առավոտը 7-ին, ոչ էլ որևէ այլ ժամին։ Ինչ վերաբերում է, որ Հայաստանում առաջին անգամ, Հայաստանում արդեն այնքան բաներ են առաջին անգամ տեղի ունենում։ Հայաստանում առաջին անգամ այդքան զոհերի ու այդքան հողային կորուստների պատճառ դարձած անձը շարունակում է իր արևին կառավարել մեր երկրում և շարունակում է վնասել մեր երկրի շահերին։ Այնպես որ դրանից հետո զարմանալ որևէ բանի վրա մի մոտ արդեն չի ստացվում։ Նաև ԵԽԿՎ հայտարարության մեջ նշում է, որ բևեռացումը կա իշխանության և ընդդիմության միջև, որը չի նպաստում, որպեսզի խորհրդարանական մշակույթը այդպես մեզ ձևավորվի, և կարծես հետո քաջալերում են իշխանությանը, որ իրեն կարողանա ինստիտուցիոնալ մթնոլորտ ձևավորել և այսպես շարունակել։ Ես ուզում եմ հասկանալ, ինստիտուցիոնալ մթնոլորտ ձևավորումը ենթադրում է, երբ որ կառավարության ներկայացուցիչները չեն պատասխանում ընդդիմադիր պատգամավորների գրավոր և բանավոր հարցերին, երբ որ ընդդիմադիր պատգամավորների պահանջ այցելել շփման գծի կամ սահմանի այսինչ հատված մերժվում է, սակայն թույլատրվում է իշխանական պատգամավորներին այցելել այդ նույն հատվածը, երբ փորձում են ազգային ժողովը դուրս թողնել մեր երկրի արտաքին հարաբերությունների միջազգային օրակարգի ձևավորումից և աշխատողականությունից, իրենցից ինչ ինստիտուցիոնալ բան կարելի է պահանջել։ Ընդ որում, հստակ տեսանելի է, որ իշխանական պատգամավորները, որոնք աշխատում են ԵԽԿՎ-ի հետ, ամեն ինչ արել են, որպեսզի զեկույցը լինի իրենց համար լավ գույների մեջ։ Տրամաբանությունը կայանում է հետևյալում, իրենք ամբողջ միջազգային իրենց կապիտալը փորձում են մոնետիզացնել միայն նրա համար, որ իրենց համար հաճելի զեկույց լինի։ Եթե այդ նույն ծավալով իրենք պայքար էին մեր երկրի առջև ծառացած խնդիրների առաջ խաղացումը միջազգային կառույցներում ապահովելու համար, գուցե մենք շատ ավելի այլ պատկեր ունենայինք Արցախի հիմնախնդրով, մեր երկրի անվտանգային համակարգերի հետ կապված, մեր երկրի սուվերեն տարածք ներխուժած թշնամու, գերիների և այլ հարցերում հայտարարությունների պարագայում։ Թող այդ էներգիան ծախսեն այնտեղ, որովհետև ընդդիմադիր պատգամավորները, որոնք աշխատում են միջազգային կառույցների հետ,
իրենց օրակարգը առաջին հերթին նվիրում են մեր երկրի առջև ծառացած հիմնախնդիրների բարձրաձայմանը միջազգային ասպարեզում։ Հետո արդեն նոր խոսում են ժողովրդավարական եւ ներպետական հիմնախնդիրներից։ Լավ կլինի իրենք էլ նույն մոտեցում ունենային։ Իսկ ինչ վերաբերում է եվրոպական կառույցներին, ապա այս լրելային համաձայնությունը, այս չնեղացնող եւ հստակ հասցեատեր չունեցող հայտարարությունները չեն նպաստում այն գործընթացին, որպեսզի մեր ազգամնակչության շրջանում եվրոպական կառույցների նկատմամբ վստահությունը վերականգնվի, որը խիստ խարխլվել էր, եթե չասեմ վերացել էր 44 օրյա պատերազմի ընթացքում գրեթե զրոյական հասցեական բովանդակային հայտարարությունների պատճառով, այսինքն Ադրբեջանը, Թուրքիան որպես ագրեսորներ հստակ հասցեական գնահատականներ չէին ստանում եվրոպական կառույցներից։ Ես պիտի ասեմ, որ այդ պահվածքը եվրոպական կառույցներին խիստ խարխլել է մեր ազգամնակության շրջանում իրենց նկատմամբ վերաբերմունքը, եւ եթե իրենք այս կերպ են շարունակելու թե Արցախի հիմնախնդրով եւ թե մեր ներպետական նախնդիրների վերաբերյալ զրոյական գրեթե բովանդակություն պարունակող հասարակությունների տարածումը, ապա այդ վստահությունը չի ելել վերականգնվի։ Մասնատես նաև նշում է, որ դատական համակարգի նկատմամբ տարիներ շարունակ չի եղել վստահություն բնակչության կողմից, եւ սա է պատճառը, որ պետք է անհրաժեշտ է նաև դատական համակարգում բարեփոխումներ իրականացնել։ Ես արդեն այդ հարցին պատասխանեցի, տրամաբանությունը կայանում է հետևյալ։ Մի կողմ դնենք այն հարցը, հասարակության շրջանում առկա է վերաբերմունքը, թե չէ, այդ ամինչը բարդ չափելի կատեգորիաներ են, բայց այնուամենայնիվ հստակ առկա է հետքային, որ մակագրումը դատավորների տեղի ունենում ձեռքով, չփաստել այդ երևույթը, գնահատական չտալ դրան եւ գնահատական տալ ինչ-որ վերացական կատեգորիաների, որոնց նկատմամբ նույնպես պետք է ծավալել աշխատանք բարձրացնել հասարակության շրջանում դատական համակարգի նկատմամբ վերաբերմունքը, բայց քանի դեռ դատական համակարգը աշխատում է որպես Նիկոլի կամակատար, շատ զարմանալի կլիներ, եթե հասարակության վերաբերմունքը այլ լիներ։ Պարոն Ամճանյան, անդրադառնանք նաև պատերազմի հանգամանքները քննող քննի չանցնող ժողովին, երեկ Ամրանի Քոչարյանը հայտարարեց, որ դրա ստեղծումը անխուսափելի է, նաև ասաց, որ Արծրուն Հովանիսյան Արցախ պաշտպանության հանձնաժողովի փորձագետ է եւ նրա աննա այդ քննի չանձնաժողովի աշխատանքներում այսպես ասած մեծ դերակատարում ունենա։ Դուք որպես ընդմիություն ինչ եք կարծում, պետք է այդ քննի չանձնաժողովից օբյեկտիվ քննություն սպասել։ Նույն նախադրությամբ եմ պատասխանում, միշտ դրա հետ կապված բոլոր հարցերին, մեղսագիտները, ես խոսում եմ իշխանականային պատգամավորների մասին, որոնք այդ ժամանակ այս կամ այն կերպ ներգրավված էին գործընթացների մեջ, չեն կարող քննել տեղի ունեցած հանցագործությունը, մեկ, երկրորդ, ներգրավել պարտության խոսնակ, հազար տերեր փոխած եւ իր իսկ սեփական ասացները բազմիցս հերքած, սուր տարածելու մեջ լավագույնը Արծրուն Հովանեսյանին, ես ավելի կոշտ չեմ ուզում դեռևս արտահայտվեմ այդ գործընթացին, դա ցինիզմի գագաթնակետն է, ցինիզմի գագաթնակետն է իշխանությունների կողմից Արծրուն Հովանեսյանին ներառել 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի կազմում որպես փորձագետ, այս հասկանալով որ մշտական հանձնաժողովի նեկից, բայց դե Ադրանի Քոչարյանը ինքն է ասել, որ ներգրավված է։ Այդ ոնց որ Չիկատիլոին ներգրավես կանանց նկատմամբ բռնություն կանխարգելող հանձնաժողովի կազմում։ Ես երբեմն սկսում եմ մտածել, որ իշխանությունները սկսում են անել բաներ հատուկ ժողովրդի ջղայնացնելու եւ ապացուցելու, որ իրենք էտել կարող են անել եւ անվնաս մնան։ Այն ինչ վերաբերվում է բուն հանձնաժողովի աշխատանքներին, ապա ամեն ինչը գնում է նրան, եւ ի սկզբանե դա այդպես է, որ այդ հանձնաժողովի միակ նպատակը լինելու է գտնել եւ նշանակել մեղավորներ ամենայն հավանականությամբ հայոց բանակի
շրջանում, այո, դա արդեն տեսանելի էր նաև ձեր նշած անձնավորության հարցազրույցից. Եվ տրամաբանությունը զրոյական է, որովհետև քննիչ հանձնաժողովը դա առաջին հերթին ընդդիմության գործիք է, որովհետև ընդդիմությունը չունի ուժայիններ, չունի քննչական մարմիններ, իսկ իշխանությունը դա ունի. Եթե առկա են հազարից ավելի, եթե չեմ սխալվում, քրեական գործեր 44-ը պատերազմի ընթացքում տեղի ունեցած, այս կամ այն իրադարձությունների հետ կապված, ինչի համար իշխանությունը պիտի ևս մեկ ինստիտուտ լինի, հա, խորհրդարանական քննիչ հանձնաժողովի ձևաչափով, դա իմ համար անհասկանալի է, քննիչ հանձնաժողովը ընդդիմության գործիք է, թե ինչի է իշխանությունը որոշել դրանով աշխատել, հստակ պարզ է, որպեսզի նշանակի մեղավորներ և պատասխանատվությունը ու մեղքը հերթական անգամ փորձի գցել իրենց վրայից, որը չի հաջողվելու։ Նիկոլ Փաշինյանը նշեց, որ ոչ միայն պատերազմի անգամանքներն են քննվել, այլև 94 թվականի բանակցային գործընթացներին են անդրադառնալու նաև բանակին տրամադրված գումարներն են գնացել, այսինքն այս ձևաչափով հնարավոր է այդքան տարիների գործունեությունը ամբողջովին հանել և ծավալել Արծունովանից մարդով, որ տարիներ շարունակ տեղին գովաբանել է բանակաշինությունը, մեր իշխանությունը կարևորել է մեր իրականացրած ռեֆորմները, իսկ հետո 44-ը պատերազմի ընթացքում լկտիաբար փորձում էր կասկածի տակ դնել մեր գենացապարազինությունների արդյունավետությունը, այնինչ ժամանակը ցույց տվեց, որ իրենց փուչիկը, թե իբր իրենք ավելի շատ պարազինություն են ձեռք բերել, մեծավ մասամբ այս պահին պարզվում է, որ բացարձակ անիմաստ էր, ես խոսում եմ սուերի մասին, ես խոսում եմ ասահականների մասին, ես խոսում եմ հրթիռների մասին, որոնք բոլորը իրենց ընթացքում իրականացրած հիմարություններ են, չեմ խոսում սպառազինությունների գնման պլանի փոփոխության մասին, դրոնների գնումները չեղարկելու հետ կապված, հոպ համակարգերի հետ կապված փոփոխությունները, այսինքն իմ համար մեկ է, թե ինչ ժամանակ կատված իրենք կրեցին, իրենք մի նպատակ ունեն, մաքրազարդել կապիտուլյանտին այս գործընթացում, թե այդ գործընթացը իրենց մոտ ոնց կհաջողվի, դա իրենց գործն է, բայց այս հանձնաժողովը բուն 44-ը պատերազմի ընթացքում տեղի ունեցած սխալների և հանցագործությունների հետ կապված որևէ արժանահավատ ինֆորմացիա դժվար է կարողանա տրամադրել, որովհետև հո իրենք իրենց մասին հաղորդում չեն տալու։ Իսկ հնարավոր է, որ որոշեք ընդդիմությունով բոյկոտեք եւ չմասնակցեք։ Այս պահի դրությամբ դեռևս քննարկում են այնուամենայնիվ 44-ը հանձնաժողովի պատերազմը վերլուծող հանձնաժողովի ընթացքում մեծ քանակությամբ տեղեկատվություն է ի հայտ գալու, որոնց եզրակացությունները իհարկե իշխանությունները այլ կերպ կներկայացնեն, բայց այդ տեղեկությունները իրենք իրենցով բավական արժեքավոր են, ուստի դրա հետ կապված կխոսենք այն ժամանակ, երբ որ իրենք փաստացի ստեղծեն այդ հանձնաժողովը։ Պարոն Հովսեփյան, նախորդ տարվա նոյեմբերի եռակողմ հայտարարությունից հետո անցել է 1 տարի, դուք մեր իշխանության գործողությունների մեջ տեսնում եք, որ իրենք այսպես ասած որդեգրեն են չակերտավոր ագրեսիվ դիվանագիտություն, որպիսի այսպես ասած Հայաստանի շահերը առաջ տանեն միջազգային կառույցներում, արտաքին քաղաքականությունում և արտաքին քաղաքականության մեջ հիշա Հայաստանի քաղաքականության փոփոխություն տեսնում եք իշխանությունները։ Նիկոլ Փաշինյանը ագրեսիվ ունակա լինել միայն մեր հետ, միայն մեր հետ, եթե ինքը նույնքան ագրեսիվ, ինչքան մեր հետ է փորձեր լինել դիվանագիտական հարաբերությունների ժամանակ, զգալիորեն ավելի արդյունավետ կլիներ մեր երկրի արտաքին քաղաքականությունը, իր դուխը ագրեսիվ լինել երիկվում միայն մեր քաղաքական դաշտում, որը ինքնին հիմարություն է, որովհետև ինքը վախենում է ագրեսիվ լինել դշնամու հետ, բայց չի վախենում ագրեսիվ լինել այն մարդկանց հետ, ովքեր առաջնորդում են քաղաքական թիմերը, որոնք երկու անգամ հաղթել են այդ դշնամը, 3 անգամ որոշներ։ Տրամաբանությունը կայանում է հետևյալում. Մեր երկրի արտաքին քաղաքականությունը թողած է, բացի թողի, մենք չենք թելադրում օրակարգ և ցավոք ենթարկում ենք հնարավոր օրակարգերից վատագույններին։ Այս մի տարվա ընթացքում որևէ հայտարարություն կապված կարգավիճակի, կապված կարգավիճակը որպես գործիք, հա, դիտարկենք նաև ինքնորոշման իրավունքի
առասարակ հիմնարար սկզբունքների վերաբերյալ Արցախի նախընտրի կապված գերիների հետ, կապված կորուսյալ հայրենիքի, այսինքն օկուպացված տարածքների որևէ արժանահավատ հիմնավոր իր մեջ պետականության բաղադրիչներ կրող հայտարություններ որևէ մակարդակում չեն արել։ Ավելին ասեմ, Թշնամի երկրների ղեկավարներին ազգային ժողովի անդամներից պատասխանում են միայն ընդդիմադիր պատգամավորները, միայն։ Էլ չեմ ասում Արցախից ելելու արգելքների եւ այլն իմաստ։ Մեր երկիրը արտաքին քաղաքականություն չունի եւ այս խունտան ունակ չի երբեւե այն վարել։ Պարոն Մանուչյան, ձեր վերլուծության դիտարկումներով Նիկոլ Փաշինյանի հայտարարած խաղաղության դարաշրջանը Հայաստանն ու Արցախը դեպի ուր է տանում։ Նիկոլ Փաշինյանը Հայաստանն ու Արցախը տանում է այնտեղ, երբ մեր հողի վրա քաղաքացիական անձը, որը իրականացնում է ջրամատակարարման խնդիրների վերացման աշխատանքներ խաղաղ պայմաններում, փաստացի մեկը սպանվում է, մնացին սպանելու նպատակով հրազանային վնասվածքներն ասվում։ Եթե նայեք վնասվածքների ձևը, այսինքն նպատակը մարդասպանի եղել է բոլորին սպանել, այսինքն կրակուց եղել է գլխի շրջակայքում, մարմնի վերևի հատվածում, այս է իր խաղաղությունը։ Ինք խոսում է խաղաղությունից, ի պատասխան մեր խաղաբնակիչների քաղաքացիականների նկատմամբ սպանություն է տեղի ունենում։ Ել չեմ ասում, թե ինչքան ագրեսորական գործողություններ են իրականացնում զինված ուժերը մեր բանակի ներկայացուցիչների, մեր զինվորների, մեր սպաների նկատմամբ։ Այս է իր խաղաղությունը։ Մեր բոլոր են քաղաքացիները, որոնք ձայն էին տվել կապիտուլանտին, նրա համար, որպեսզի լինի խաղաղություն, հարգելիներս, սա է իր բերած խաղաղություն, երբ որ աշխատանքներ իրականացնող քաղաքացիական անձին սպանում են, մնացածին շատ ծանր վիրավորում։ Այս է իր խաղաղություն։ Շնորհակալ եմ։